Պարոն Պապյան, ինչպես հայտնի է, այս տարի սկզբից արդեն եկամտահարկի վերաբերյալ և ընդհանուր առմամբ հարկային փոփոխություններն ուժի մեջ մտան, որոշակի կարծես թե տարակարծություններ կան քաղաքացիների շրջանում եկամտահարկի վերաբերյալ, մասնավորաբար ուզում եմ նշել, որ եկամտահարկի վերաբերյալ փոփոխությունները նախատեսվում են, և սա նշանակում է, որ Հայաստանում թե բարձր, թե ցածր աշխատավարձ ստացողները վճարելու են համահարթ 23% եկամտահարկ, նախկինում երաստիճան է եղել, հավանաբար դուք էլ ծանոթ եք հանրության շրջանում տարբեր կարծիքների այս հարցի և փոփոխությունների վերաբերյալ, կխնդրեմ ձեր արձագանքը։ Նախ նշեմ, որ այո, այս տարվա հունվարի 1-ից արդեն, այսինքն այս պահին դրությամբ այդպես է, Հայաստանի Հանրապետության բոլոր վարձու աշխատողները, որոնք վճարում են եկամտային հարկի երաստիճան սկզբունքով, հիմա վճարում են 23%-ով։ Եվ այս առումով մինչև 150 000 դրամ ստացող քաղաքացիների եկամտում որևէ փոփոխություն տեղի չի ունեցել, այո, որևէ չի եղա, այսինքն ես այն չեմ ասում, որովհետև մամուլում կար տեղեկացություն, թե մինչև 150 000 ստացողներին պակասելու է 3500 դրամով, դա սիրելի քաղաքացիներ, դա ստահոտ տեղեկություն է, դա կեղծ լուրեր տարածող մամուլի ուրեմն լուրերն են, հերթական կեղծ լուրն է, մինչև 150 000 դրամ ստացող քաղաքացիների կյանքում ըստ էության որևէ փոփոխություն ցավոք սրտի այս տարվա դրությամբ չկարողացան կատարել, բացառությամբ մինչև 55 000 դրամ մաքուր եկամուտ ստացողների, որոնք ըստ էության արդեն կստանան 68 000 դրամ, այսինքն նվազագույն աշխատավարձն է բարձացել, և Հայաստանում նվազագույն գրանցված աշխատավարձը այժմ կազմում է 93 000 դրամ, այսինքն նրանք, որոնք որ մինչև 93 000 դրամ էին ստանում, նրանց կյանքում մենք փոփոխություն ունեցել ենք մինչև 23%, բայց 93-ից մինչև 150-ի սահմանում ցավոք սրտի դեռ այս պահին չկարողացանք, բայց 150 և 1000 և ավել աշխատավարձ ստացող 210 000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ուրեմն կյանքում դա փոփոխություն է, մի որոշ դեպքերում դա կարող է լինել շատ փոքր, 1000 կամ 2000 դրամ, բայց շատ բարձր, այսինքն շատ դեպքերում կարող է լինել դա 10000, 15, 20 և ավելի 1000 դրամ, և սա ըստ էության նույնպես բարձրացում է, որովհետև որ մենք խոսում ենք 210 000 մարդու մասին, դա կարող է մինչև 210 000 ընտանիքի մասին ըստ էության լինել, և հետևաբար այս առումով մենք ունենք փոփոխություն, բայց ես ուզում եմ նշեմ, որ առաջինը մենք սա հստակ է այս պահին, որ եկող տարի հունվարի 1-ից արդեն եկամտային հարկերնելու 22%, այսինքն բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, վարձու աշխատողները կօգտվեն դրանից, այնուհետև 21%, այնուհետև մենք կգանք 20%-ի, այսինքն ըստ էության նվազագույնը 3%-ի ուրեմն այսինքն 3%-ի աջակցություն հավելյալ պետության կողմից կարելի ասել հարկեր չհավաքագրելու տեսքով մեր քաղաքացիների մի մասը կունենան, իսկ մի մասը բնականաբար մինչև 8 կամ շատ ավելի տոկոս, 16-17%-ի մինչև աջակցության մասին կլինի, սա մեկ։ Երկրորդը ես ունեմ արդեն դրա մասին մի փոքր անդրադարձ, ասեցի արդեն նվազագույն աշխատավարձը բարձրացել է, և իհարկե կենսաթոշակներն են հունվարի 1-ից 10%-ով բարձրացել, և սա լինելու է շարունակական։ Մեր տնտեսական աճը, որակյալ տնտեսական աճը, որակյալ աճ նշանակում է, թե տնտեսությունը տաճում է, ժողովրդի կենսամակարդակն էլ պետք է բարձրանա։ Հիմա մենք ունեցել ենք 7% տնտեսական աճ, թոշակ, նվազագույն աշխատավարձ, աշխատավարձի զգալի մասը մարդկանց ավելացել է։ Մնացած դեպքերում նույնպես ըստ էության, այսինքն այս կուրսը մենք շարունակելու ենք, և պետք է ձգտենք այնպես անել, որպեսզի նպատակի տնտեսական աճ ունենան 20-ին, որպեսզի տարվա վերջում էլի այդպիսի աճեր ապահովենք։ Այս պահին կարելի ասել թոփ թեմաներից մեկն էլ այն է, որ վարչապետի անունից գրառում էր արվել, այսինքն նրա վերաբերյալ գրառում էր արվել, հետո պարզվեց, որ դա ֆեյք կեղծ էջ է, հետո վարչապետը հանդես եկավ պարզաբանման, պատասխանել բերման ենթարկեց այդ անձին, ընդհանուր առմամբ այս թեմայի շուրջ խոսելով դուք ինչ եք կարծում, պետական համակարգից արդյոք պատշաճ պատասխան տրվեց այս շրջանում, երբ ԱՄՆ-ն իրան հարաբերությունները լարված են և գրառում է արվում Դիանա Հարությունյան անունով էջից, հետո պարզվում է, որ այդ անձը տղամարդ է, և հետո վարչապետն է գրառում անում իր էջում անձնական ֆեյսբուքյան, այլ արդյոք չարժեր, որպեսզի կառավարության համապատասխան ուղղակը լրատվական բաժինը այս քնալ կառույց, որը հենց զբաղվում է նմանատիպ հարցերով, հանդերձ կար համապատասխան պարզաբանմամբ։ Տեսեք, նախ հենց իր առաջին գրառումը վարչապետը նշեց, որ Հայաստանում կան ինստիտուտներ, իրենց գործը գիտեն, իրենց գործը անում են։
Հետևաբար սա այդ թեմայի շուրջ նաև ըստ էության ես բովանդակային պատասխանը ձեզ չեմ տա, այսինքն այն ինչ որ վարչապետը գրել է, ես կարծում եմ դրանով այս պահին պետք է սահմանափակվենք, որովհետև դա այդ հարցին չեմ տիրապետում եւ դա շատ նուրբ, ինչպես ասես, կարևոր հարց է եւ ըստ էության մեր դիրքորոշումը մեր երկրի ամբողջությամբ տեղավորվում է վարչապետի ասացի համատեքստում։ Ինչ վերաբերվում է այդ Դիանա Հարությունյան կոչված օգտատեր տղամարդ օգտատեր ու ներկայացել էր կնոջ, էական չի հիմա, իմ կարծիքով այստեղ շատ ավելի կարևոր բան կա, մենք գիտեք, մենք պետք կարող ենք քննադատել, մենք ընդդիմությունը պետք է նաև քննադատի, այո, պետք է մեզ մեր սխալները մեզ ցույց տան, որովհետև երբեմն մենք կարող ենք չնկատել մեր սխալները, բայց կարծում եմ մի սահման կա, դա մեր երկրի շահն է, մեր երկրի անվտանգությունն է, մեր ազգային անվտանգությանը վերաբերվող հարցերն են, մենք այդ մեր անձնական շահի համար չպետք է այդ կարմիր գիծը չպետք է անցնենք, դա կարմիր գիծ է, մենք կարող ենք մեր ներսում տարբեր տնտեսական, իրավական եւ այլ քաղաքական թեմաներով բանավիճենք, բայց անենք քայլեր, որոնք այո, այսպես ասած կհարվածեն նաև իշխանությանը, բայց ավելի շատ կհարվածեն մեր պետությանը, մեր երկրին, մեր ազգին, մեր ազգային անվտանգության շահերին, դա անթույլատրելի է։ Հետևաբար ես կարծում եմ, որ ազգային անվտանգության ծառայության աշխատանքը շատ կարևոր էր եւ ես ուրախ եմ, որ նրանք կարողացան արագ այդ սադրանքը, որը մեր պետության դեմ կատարված սադրանք էր, կարողացան այսպես ասած նախնական բացահայտել, հիմա նախաքննություն է գնում, իհարկե մենք անմեղության կանխավարկած եւ նմանատիպ բաներ չպետք է մոռանանք, բայց այս պահին ունենք այն, ինչ ունենք։ Պարոն Պապոյան, վարչապետը գրառման մեջ նաև նշել էր տնայնագործ գեոպոլիտիկներ, նա նշել էր, որ նման անձին կան եւ նա այդպիսի անձած խորհուրդ է տալիս պարզապես հանգիստ նստել տեղները։ Դուք ինքներդ նկատել եք որպես օրենսդիր, ինչ է կարծում, կան իսկապես տնայնագործ գեոպոլիտիկներ եւ նրանց խնդիրը ո՞րն է տարբեր հարցերի վերաբերյալ, երբ տեսակետ են հայտնում, դուք այդտեղ ինչ խնդիր եք տեսնում։ Եվ ես եւ վարչապետը այդտեղ որևէ խնդիր չեմ տեսնում։ Իհարկե կան այդպիսի մարդիկ, որոնք օրինակ ոչ մասնագիտական կարծիք են հայտնում եւ կարող են հայտնել, Facebook-ը դա իրենց անձնական էջն է եւ այդտեղ այդ մարդիկ ունեն այդ արտահայտման ազատությունը, բայց տնայնագործ գեոպոլիտիկ ասելուց հետո վարչապետը նշել էր, որ նրանք ինչ որ գուշակություններ եւ այլն եւ այլն, այդ մարդիկ փորձ են կատարում մեր հասարակության մեջ վախ տարածել, մեր երկրում հազարավոր, տասնյակ հազարավոր զբոսաշրջիկներ կային նոր տարվա օրերին, նրանց շրջանում վախ տարածել եւ սա, այո, սա նույնպես ազգային անվտանգության խնդիր էր։ Նա պատկերացնում եք, մենք այդ տնայնագործ գեոպոլիտիկների գուշակություններով, օրինակ, մեր քաղաքացիների շրջանում պանիկա սկսվեր, կամ ասենք, օրինակ, տասնյակ հազարավոր կամ հազարավոր զբոսաշրջիկներ ուղղակի թողային ու գնային մեր երկրից, մենք ինչպիսի տասնյակ միլիոնավոր դոլարների կորուստներ կունենայինք, վարչապետի խոսքը սրա մասին էր, այսինքն այստեղ մասնագիտ, ուրեմն տնայնագործ գեոպոլիտիկ իրականում լինելով, բայց փորձել ինչ որ մասնագիտական կարծիք տալ եւ այստեղ ամեն ինչը համեմել այնպես, որ երկրում վատ միջավայր ստեղծվի, վատ մտնոլորտ ստեղծվի, որ մարդիկ պանիկայի մեջ լինեն, որպեսզի մարդիկ ծախսեր չանեն կամ չգիտեմ զբոսաշրջիկները, այդպես չի կարելի, սա նույնպես ազգային անվտանգության հարց է եւ վարչապետի գրառումը ուղղված էր այդ մարդկանց եւ այո, այդ մարդկանց խորհուրդ է տրվում հանգիստ նստել տեղները Հայաստանում, ամեն ինչ նորմալ է, Հայաստանում խաղաղ է, Հայաստանում հրաշալի տնտեսական միջավայր է եւ ես մեր հայրենակիցներին, մեր քաղաքացիներին, մեր զբոսաշրջիկներին, մեր զբոսաշրջիկներին ասում եմ, հանգիստ ման եկեք Հայաստանում, հանգիստ փող ծախսեք, ինչքան գործ ունեք սիրելի քաղաքացիներ պլանավորելու, չգիտեմ, բնակարան եք պլանավորում, գնեք ավտոմեքենա, հողամաս, բիզնես եք դնում, հանգիստ արեք, որովհետեւ ամեն ինչ նորմալ է ու ամեն ինչ կարգին է։ Դուք կարծում եք, որ իշխանության դեմ հակակարողությունը շարունակվում է, այսինքն կան անձինք, որոնց ձեռնտու է, որպեսզի թեկուս այսպես իրենք սխալ լուրեր տարածելով կամ այսպես փորձելով հակակարողություն իրականացնել, այսքան փորձ է արվում հարվածելու իշխանության։ Սա ակնհայտ է, մեջ գաղտնիք չկա, մարդիկ չեն էլ թաքցնում դրա մասին, ակնհայտ է դա։ Գեր նպատակը ո՞րն է։ Դրանով դա իշխանությունը, գիտեք, դրանով հարվածում է իշխանությունը, բայց առաջին հերթին մենք հարվածում ենք մեր պետությանը։ Եթե մեր երկրում, օրինակ, մենք վատ մտնոլորտ ենք ստեղծում, այդ վատ մտնոլորտի հետևանքով նպատակը դա է, այսինքն վատ մտնոլորտ ստեղծել, տնտեսական աճ չունենանք, տնտեսական հաջողություններ չունենանք, որպեսզի ժողովրդի դժգոհություն, այսինքն ժողովրդը թող վատ ապրի, որպեսզի ժողովրդը դժգոհի։
Մենք էլ ասում ենք, չէ, ժողովուրդը լավ է ապրելու, մեր երկրում տնտեսական վիճակը շատ լավ է լինելու, ու մենք հնայով Վրաստանին անցել ենք, Ադրբեջանին ենք անցնելու, PPP-ով ենք դրանց անցնելու, ընդհանրապես 10 տարի հետո, 5 տարի հետո սա բոլորովին այլ երկիր է լինելու, ամեն հաջորդ տարի նախորդի համար սա բոլորովին այլ երկիր է լինելու։ Մենք ասում ենք մեր քննադատողներին, ասում ենք, այս մարդիկ 10 տարի կառավարել են, հա, օրինակ, հանրապետականների ենթադրենք, կամ աշխարհը աճել է 25%-ով, Հայաստանը 22-23%-ով է աճել։ Հիմա աշխարհն աճում է նույն տոկոսով, մենք 2-3 անգամ ավելի շատ։ Իսկ մենք գնալով ամեն հաջորդ տարի ժամանակը մեր օգտին առ։ Մենք մեր հակառակորդ երկիրը, թշնամական երկիրը Ադրբեջանը 1-2%-ով տարինաճում, մենք աճում ենք 7-8%-ով։ Ժամանակը հիմա մեր օգտին աշխատում, թե իրենց։ Բայց կար ժամանակ, որ իրենք մեզնից մի քանի անգամ ավելի արագ էին աճում։ Հիմա սա է կարևոր։ Այդ անձանց հեռահարաբերական գլխավոր նպատակը ո՞րն է, երբ ասում ենք, որ այսպես հակ։ Ես արդեն ասեցի, իրանք երկրում ստեղծեն կեղծ մթնոլորտ, այսինքն փորձեն այնպես վատ միջավայր ստեղծեն, մարդկանց մոլորեցնեն։ Ինչի օրինակ, ինչը պետք է լինի, երբ որ մարդկանց օրինակ ասում են 150 000 դրամ ստացող, քո աշխատավարձը 3500 դրամով պակասելու է, ինչը բացարձակ սուտ է։ Սուտ, բացարձակ։ Որևէ հիմք չկա պնդելու, ինչի, որտեղից եք վերցրել։ Հիմա այս սուտը տարածել է մի քանի մամուլի միջոցներով, ի՞նչ նպատակ պետք է ունենա։ Իհարկե, բայց այդ ճանապարհին նաև պետությանն ենք վնաս տալիս, չէ՞։